Մաթեմատիկա, երկրորդ դասարան, դաս 57. Կատարիր գործողությունը եւ ստուգիր Աննայի կատարածի հետ։ Սա ինքնուրույն կկատարեք։ Վարժություն 330. Կատարիր գործողությունը։ Սա նույնպես ինքնուրույն կկատարեք։ Վարժություն 331. Լրացրու նախադասությունները եւ լուծիր խնդիրները։ Ուղանկյան հանդիպակաց կողմերը իրար հավասար են։ Քառակուսու բոլոր կողմերը իրար հավասար են։ Ուղանկյունաձև հողամասի երկարությունը 25 մետր է, լայնությունը 18 մետր։ Որքան է այդ հողամասի ցանկապատի երկարությունը։ Մենք գիտենք, որ ցանկապատը հողամասի կողքերով են անում, այսինքն մեզ մոտ ցանկապատի մի կողմը համապատասխանում է ուղանկյան մի կողմին։ Քանի որ երկարությունը 25 մետր է, իսկ լայնությունը 18, դա նշանակում է, որ ուղանկյան իրար դիմացի կողմեր իրար հավասար են, հետևաբար պետք է կատարենք 25-ին գումարած 25, գումարած 18, գումարած 18 գործողությունը։ Քառակուսաձև հողամասի երկարությունը 22 մետր է։ Որքան է այդ հողամասի ցանկապատի երկարությունը։ Դարձյալ գիտենք, որ ցանկապատը հողամասի 4 կողմն է։ Իսկ հողամասի երկարությունը 22 մետր է։ Մենք ունենք նաև տվյալ, որ հողամասը քառակուսի է։ Հետևաբար նրա բոլոր կողմերը իրար հավասար են։ Լուծումը կլինի այսպիսին. 22-ին գումարած 22, գումարած 22, գումարած 22։ Վարժություն 332։ Վերականգնիր հավասարությունը։ 37 կիլոգրամը հավասար է 30 կիլոգրամ գումարած 7 կիլոգրամ։ 24 դեցիմետրը հավասար է 20 դեցիմետր գումարած 4 դեցիմետր։ 20 լիտրը հավասար է 26 լիտր հանած 6 լիտր։ 15 սանտիմետրը հավասար է 35 սանտիմետրից հանած 20 սանտիմետր։ Վարժություն 333։ Համեմատիր։ Համեմատելու համար նախ պետք է կատարենք մաթեմատիկական գործողությունները, ապա նոր դնենք մեծի, փոքրի կամ հավասարման նշան։ Վարժությունը կկատարեք ինքնուրույն։ Նախ կկատարեք գումարման կամ հանման գործողությունը, ապա կհամեմատեք թվերը։ Վարժություն 334։ Այգը տնից մինչև դպրոց գնում է 25 րոպեում։ Դպրոցում դասերը սկսվում են ժամը 9-ին։ Դասից շուշանալու համար ամենաուշը ժամը քանիսին նա պետք է տանից դուրս գա։ Մենք գիտենք, որ 1 ժամը 60 րոպե է։ Հետևաբար 60-ից կհանենք 25, կստանանք 35։ Իսկ 9-ի նախորդ թիվը 8-ն է, այսինքն այգը պետք է տանից դուրս գա 8:35 րոպե։ Այգը տնից մինչև դպրոց գնում է 25 րոպեում։ Դպրոցում դասերը սկսվում են ժամը 9-ին։ Կուշանա արդյոք նա դասից, եթե տանից դուրս գա ժամը 8:25-ին։ Իհարկե կարող ենք հիմնվել նախորդ ա տարբերակի վրա եւ միանգամից պատասխանել ոչ, չի ուշանա։ Կարող ենք նաեւ կատարել գործողությունը. 1 ժամը վերածել րոպեների, 60-ից հանել 25, ստանալ 35։ Այգի համար կարևոր է տանից ամենաուշը դուրս գալ 8:35, իսկ 8:25-ը 8:35-ից մեծ է։ Հետևաբար այգը չի ուշանա, եթե տանից դուրս գա 8:25։ Վարժություն 335։ Կարդա այն բոլոր եռանկյունները, որոնց համար ԱԴ կողմն ընդհանուր է. ԱԴԵ, ԱԴԳ, ԱԴԲ, Բ տարբերակում, ԱԴԵ, ԱԴԳ